մի առաջին լսումով ընդունված մի օրինագծի մասին, բայց նախքան այդ ճիշտն ասած նախ բոլորիս ներողություն եմ խնդրում, որ անպատեհ օր ենք ընտրել դեկտեմբերի 7-ը, ուղղակի հաշվի առնելով որ կիրակի է եւ ոչ բոլորը աշխատում են եւ մենք ունենք մարդ, որ նույնիսկ շրջանից է եկել, դրա համար ուղղակի համընկել այսօրվա համար մենք բոլորս ցավում ենք դեկտեմբերի 7-ին եւ մահացածների եւ հաշվվածների բոլորի համար կարծում եմ, որ ուղղակի մեզ կհասկանաք, որ այնպես չի, որ հաշվի չենք առել դեկտեմբերի 7-ը ու ցավակցում ենք բոլոր կորուստ ունեցող մարդկանց ընտանիքներին։ Ուղղակի աշխատանքային առօրյայից ելնելով մենք հիմա այսօր ուզում ենք քննարկել մի հարց, գիտեք, օրեր առաջ Ազգային ժողովում քննարկվեց կենդանիների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի օրենքի օրինագիծը առաջին լսումով եւ ի զարմանս մեզ այն ընդունվեց։ Մենք ինչի ենք այսօր այստեղ հավաքվել, որտեղ մեզ համար ես հիմա զուգահեռ պատկասնեմ, բայց ուզում եմ, որ մեզ լսողները հասկանան եւ անիմաստ մանիպուլյացիաների առիթ չտան։ Այստեղ հավաքվել ենք մարդիկ, որոնք ունեն որոշակի արդարության մեծ զգացում եւ դա կարող է վերաբերվի եւ կենդանիներին եւ ելի եմ ասում, խնդրում եմ մանիպուլյացիա չանել եւ երեխաներին, որոնց համար պայքարողներ չկա, որտեղ այստեղ ոչ թե այն որ ասում են շիզոֆրենիկ կենդանապաշտպաններ են, չէ, մարդիկ են, որոնք չեն կարողանում տանել, երբ որ թույլերի վրա ուժեղները փորձում են ինքնահաստատվել, իսկ դա երբ է տեղի ունենում։ Ես օրինակ երբեք չեմ տեսել, որպիսի մի տեղից գնան Սամվել Ալեքսանյանի շներին, Գագիկ Ծառուկյանի առյուծներին, շներին, կատուներին խեղեն, կրակեն վրաները, չէ, մենք չենք լսել։ Ինչպես նաև չենք լսել, որ որևէ պաշտոնատար անձի երեխայի վրա հարձակվեն խմբովի եւ ծեծեն այդ երեխային։ Այսինքն մեզ բոլորիս այսօր հասարակության մեջ հետաքրքրում է սա, որ կապ չունի, դա կենդանի է, դա մարդ է, չի կարելի, որպեսզի ուժեղները թույլի վրա, անպաշտպանի վրա, այն որ իրենցից հաշվետվություն ուզող չկա, տերով չի, կարողանան իրանք ուղղակի ինքնահաստատվեն, ցույց տան իրանց ուժը ու մի կողմից էլ ծիծաղան, ասեն բան ու գործ չունեն, շներով ու կատուներով են զբաղվում, մենք մենակ շներով ու կատուներով չենք զբաղվում, մենք հավասարապես եւ զորականի դեպքով ենք զբաղվում եւ զբաղվելու ենք, որևէ մեկը հանգարց մտքով չանցնի, չկասկածի, այսինքն այստեղ այսօր հավաքվել ենք մարդիկ, որոնք անտարբեր չեն ամեն ինչին, ինչ որ տեղի ունենում հասարակության մեջ ու հանրության համար վտանգ է ներկայացնում, որտեղ ըստ ամեն ինչի, ինչ որ մենք գիտենք եւ տեսել ենք, ուսումնասիրել ենք, այն մարդիկ, ովքեր դաժան վերաբերմունք են սկզբից փոքր տարիքում հետո ցուցաբերում կենդանու նկատմամբ, հետագայում այդ դաժանությունը վերածվում է խմբային ոհմակային ծեծի, սպանդի եւ բռնության տարբեր հատկանիշներ պարունակող գործողությունների։ Միևնույն ժամանակ այսօր դեկտեմբերի 7-ն էր ու ես էլի ուզում եմ հիշեցնեմ բոլորին, որ այն շները, որոնց այսօր դաժանաբար սպանում, ավտոմեքենայի հետևից կապում, փորերները կտրատում, բացում, գնդակահարում են, երկրաշարժ տեսած իմ սերունդի շատ մարդիկ կհավաստեն եւ կփաստեն, թե շները ինչ մեծ օգնություն են ցույց տվել, նույնիսկ ես հիշում եմ այն կադրը, երբ որ բալիկ գտան, որին շունը կերակրել էր, կերակրող շուներ եղել, որը կերակրել էր այդ փոքր բալիկին եւ այդ բալիկը կարողացել էր ապրել։ Մեր կողմից նման անշնորհակալ, նման վայրենի վերաբերմունքը մեր շրջապատող կենդանիների, ծառերի, բույսերի, հիմա որ դուք հասկանաք ինչ է կատարվում, այսինքն այսօր մենք դառել ենք ինչ որ բարբարոսներ, վանդալներ, որոնք կարողանում են ոչնչացնել այն, ինչը չի կարողանում հակազդի։ Այսինքն ծառերը երևի իրանք լացում են ուղակի, նույն կենդանիները այդ ցավզգում լացում են, ուղակի իրանք տեր չունեն ախրանա, չունեն պագոնավոր պապաներ, չունեն ազգային ժողովում նստած մամաներ, որ կարողանան իրանց իրավունքները պաշտպանեն, բայց այսօր հենց մենք պաշտպանելու ենք իրանց իրավունքները։ Մենք բոլորս անդրադառնում ենք ազգային ժողովում հնչեցված ամբիոնից հնչեցվածին, որ չեմ հիշում այդ տիկնոջ ազգանունը, բայց դեմքով հիշում եմ, որովհետև եղել եմ քննարկման հետը, որ իբրև այս օրինագիծը մինչև բարձրաձայնելը, դա քննարկվել է համայնքի հետ, կենդանապաշտպան համայնքի հետ։ Ուրեմն նախ սա անհարգալից վերաբերմունք է սեփական
իրենց ազգային ժողովում նստած մնացած բոլոր падգամավորներին, որովհետև երբ որ մարդիկ ապատեղեկատվություն են տարածում եւ ճիշտը չեն ասում, ուրեմն իրանք ինչ որ մի մասին մարդու տեղ չեն դնում ու խաբում են։ Սա առաջինը, սա ասեմ։ Երկրորդը, գիտեք, այդքան մարդ բերել նստածնել ազգային ժողովի դահլիճում եւ ոչ պրոֆեսիոնալ, ոչ արհեստավարժ ժամանակի պայմաններին եւ պահանջներին չհամապատասխանող ինչ որ թղթեր ներկայացնել որպես օրինագիծ, դա ոչ միայն անհարգալից վերաբերմունք է կենդանասեր համայնքին եւ կենդանիներին Աստծո ստեղծած, այլև հենց իրենց գոլեգաներին։ Ասենք, ես պատկերացնում եք, ես հիմա գալուց առաջ, ասենք, պատրաստվել եմ, բաներ եմ գրել, ներկայացնեմ, որտեղ նախ մենք մեզ ենք հարգում, երկրորդն էլ ձեզ ենք հարգում, որտեղ դուք մարդիկ եք, որ մեր խոսքը ուզում եք լսել։ Եվ մենք հələ չունենք ազգային ժողովի ամբողջ ընդհանրապես չարես 4-ում նստած, հրավիրել եմ ես այսօր բոլոր այն կենդանապաշտպան կառույցներին, կենդանասերներին, որոնք եղել են այս համայնքի հիմքը։ Այստեղ եկվորներ չկան, որոնք տարբեր երկրներից մեկ էլ հանգարց հայտնվում են ու որոշում են, որ իրանք համար առաջին կենդանասերներն են։ Մենք այդ սուբյեկտներին եւս այսօր կարծում եմ կանդրադառնանք, որտեղ այդ սուբյեկտների ձեռամբ եւ կոռուպցիոն ռիսկերի արկայությամբ եւ մանիպուլյատիվ գործունեության միջոցով, այսինքն անընդհատ գովաբանելով, կենաց խմելով ինչ որ մարդկանց, որպեսզի ստանա տենդերներ, գրանտեր, հովանավորչություն, ինչ որ գործողությունների համար, փորձում են շեղել հանրությանը եւ ստիպում են, որ մենք այսօր Կիրակի օրով փոխանակ գնայինք հիմա դեկտեմբերի 7-ի համար եկեղեցի, ասենք Մոնվառենք, եկել հավաքվել ենք ստեղ, որպեսզի ձեզ տեղեկացնենք։ Ուրեմն օրենքի նախագիծը այն ինչ որ քննարկվել է, ես նորից եմ կրկնում, ազգային ժողովի ամբիոնից իրականությանը չի համապատասխանել տեղեկատվությունը, որտեղ ընդամենը մեկ հանդիպում ա եղել, այսա նստած են բոլոր ներկայացուցիչները, ասենք եթե հիմա այդ զեկուցող աղջիկ ասի ներկայացուցիչները շատ են, շատին ու քչին չի, այստեղ որակի խնդիր է եւ այն մարդկանց խնդիրն է, ովքեր անում են գործ, ոչ թե ովքեր թղթի վրա նկարում են, որ գործ են անում եւ դրսից փողեր են լվանում։ Մենք այդ ամեն հիմա իմ ասացի վերաբերալ ներկայացնելու ենք հաջորդիվ հաղորդումներ հանցագործության մասին։ Եվ այս օրենքը, քանի որ չի քննարկվել որևէ մեկի հետ, սա դատապարտված է, այս օրինագիծը թղթի վրա մնալու, ինքը անիրագործելի է։ Դա նույնն է, ոնց որ հիմա ես վերկանամ պլաստիկ վիրաբուժության մասին, մի հատ չգիտեմ, գրանտ ստանամ մի տեղից, իմիջիալոց դա էլ է պետք ճշտել, թե ինչ գումարներով է գրվել, թե առանց գումարի, հուսանք պատասխան կտան։ Հիմա այս վերջին պլաստիկ վիրաբուժության մասին հանդիպեմ մի երկու հատ պլաստիկ վիրաբուժի, որոնց ես ճանաչում եմ կամ որոնց հետ ինչ որ թեմաներ ունենք իրար տալ առնելու, ու սկսեմ խոսել պլաստիկ վիրաբուժության մասին, կամ հոգեբուժության մասին, կամ չգիտեմ տարբեր ոլորտներից կամ մետաղի ձուլման մասին, այնքան որ թուղթը լրացնեմ, բերեմ դեմ տամ եւ չհարգելով իմ գոլեգա, հա, այս դեպքում ձեր գոլեգա падգամավորներին եւ ամբողջ Հայաստանի Հանրապետության հանրությանը, որոնք հարկ են տալիս, որ դուք ապրեք ազգային ժողովի падգամավորներ։ Եղել է ընդամենը մի քննարկում, ելի եմ ասում, ապա տեղեկատվությունն է, թե իրանք որտեղ են իրար հետ սուրճ խմել, կամ որտեղ են գինի խմել, կամ որ փաբում են եղել, որ կաբում են եղել, ես չգիտեմ, որ բունկերում են եղել, դա որևէ մեկը չգիտի։ Եվ հիմա մենք հարցում ենք ուղարկել ազգային ժողով, որպեսզի հասկանանք, որ գործն ու խոսքը իրարից չի տարբերակվում, որպեսզի մենք ստանանք, թե կոնկրետ անունները, որ ասում է իմя сестра, իմя сестры, իմя երկուսով գրել եք, հիմա անունն ասեք, ով է եղել, մենք դգիտենք ով է եղել, այդ մի անձնավորությունը, որը այսօր առանց համապատասխան արտոնագրի, առանց համապատասխան կլինիկայի պայմանների, առանց ՀԴՄ կտրոններ տալու, ձեր բարձր հովանու կենթայիները ստերջացնում եւ կենթայիները մահանում են։ Դրա մասին էլ է տրվելու հաղորդում հանցագործության մասին։ Եվ այս պարագայում իմ համար անհասկանալի է։ Երկրի վարչապետը շուն է սիրում, Աննա Վարդապետյանը կատու է սիրում։ Այն մնացածը չգիտեմ ինչ եք պահում, ինչ չեք պահում։ Դուք ո՞նց կարող եք նման ձևի վերաբերվել թափառող կենթայիներին, որտեղ այդ ձերը չի։ Այսօր մենք դրա մասին ենք խոսում։ Դուք զորական երեխային էլ եք նույնպես վերաբերում, որտեղ ձերը չի։ Որտեվ տեր չունի, դե որ տենց այք եք մանկատան բոլոր երեխաներից սպանենք, պրծնենք, որտեվ իրանք էլ տեր չունեն։ Սա ի վերջո հանգեցնելու այս անտարբերությունը եւ փողի համար ինչ որ բան անելը։ Բացի դրանից ես ուզում եմ
ասել, որ եթե օրինագիծը պետք է քննարկվեր, բնականաբար օրինակ այսօր մեզ մոտ կլինիկայի ղեկավար գոյություն ունի։ Այսօր կան մարդիկ, որ մեկը կացարան ունի, մեկը չգիտեմ զբաղվում է տարիներ ի վեր կենդանիների պաշտպանությամբ։ Ես կենդանապաշտպան չեմ, ես մարդու իրավունքների պաշտպան եմ, բայց իմ համար մարդու ու կենդանու իրավունքները իրարից անջատ չեն։ Ոչ, ճիշտ թողը լավ է, մեր կատուն է, չեք իրանել սպանելու։ Իրարից անջատ չեն, չի կարա մարդը բնությունից ու կենդանուց առանձին գոյություն ունենա։ Եվ հիմա ասեմ, հիմա մենք հարց ենք ուղում, կարծում եմ բոլորի հետ համամիտ են, որ բժիշկի հետ, որ բժիշկն է ներկա եղել այդ քննարկմանը, որտեվ սա բնականաբար պետք է լինի ոլորտի մասնագետ, եւ այդ ոլորտի մասնագետը պետք է տա իր փորձագիտական եզրակացությունը։ Արդյոք օրենքը համապատասխանում է կենդանիների շահերին, կենդանիների եւ մարդկանց քաղաքացիների համատեղ շահին, թե չէ։ Որ բժշկի հետ եք դուք քննարկել, ոնց էր ազգանունները Մերի Գալստյան, մեկ էլ Արուսակ Մանավազյան։ Հիմա կոնկրետ հարց ենք հնչեցնում։ Հարկ ենք տալի, հարկով պատգամավոր եք աշխատում եւ դուք պետքա հասկանաք, չնայած կարծում եմ մեր հանդիպումից հետո պետքա հասկանայիք մեր Ժորժան խնդրում եմ էլի կապի հետ խաղալու ժամանակը չի։ Այն հանդիպումից հետո պետքա հասկանայիք, որ դուք եք ժողովրդի ծառան, ոչ թե մենք։ Մենք փող ենք տալիս, որ դուք մեզ ծառայեք։ Իսկ այսօր դուրս է գալիս, որ դուք այդտեղ նստած անպագորգոր հայտարարություններ կանում, հարց են տալիս Մերի Գալստյան եւ Արուսակ Մանավազյան, դուք ինչ կրթություն ունեք։ Արդյոք դուք տեղյակ եք համայնքից եւ արդյոք դուք մասնագետ եւ փորձագետ եք։ Այս առաջի հարցը։ Ինչ հմտություններ, ինչ հենք ունեք կրթական, որ դուք մշակում եք օրինագիծ վերաբերվող մի ոլորտի, որը շատ սպეციფიկ ոլորտ է, սա հարց առաջին։ Հարց երկրորդ։ Նորից եմ կրկնում, քանի բժիշկ, վետերինար, ոլորտի մասնագետի հետ եք քննարկել, ու սա հանգարց չմտածեք, որ հեսա դուք նոր տարի եք անելու, մոռացվելու է։ Սա ամեն օր հնչեցվելու է, մինչև մեր ազգի ծառաները, որով մեր ծառաներն են եւ ծառայում են ժողովրդին, մինչև դուք մեր տված փողերը ատրաբոտից չանեք, պատասխան չտաք, թե ում հետ եք քննարկել եւ դուք ինչ մասնագիտական հմտություններ ունեք այս ոլորտին։ Քննարկմանը, ինչպես նաեւ առաջին միակ քննարկմանը, որ մենք բոլորս եղել ենք, չկա ոստիկանության ներկայացուցիչ, շատ կարեւոր հանգամանք։ Հիմա դուք ինձ պետք է ասեք, թե ոստիկանության որ ներկայացուցչի հետ եք դուք քննարկում անցկացրել։ Նույնիսկ մենք, երբ որ ոստիկանությունում քննարկում ենք անում կենդանիների պատասխանատու վերաբերմունքի համար, այստեղից շատերը ներկա են եղել, կար եւ քննչական կոմիտեից ներկայացուցիչ, եթե հիշում եք, եւ ոստիկանության ներկայացուցիչներն էին այնտեղ, եւ դատախազությունից կար ներկայացուցիչ։ Հիմա դուք այնքան գիտելիքներ ունեք եւ իրավական ոլորտում, եւ կենդանիների ոլորտում, եւ վետերինարիայի ոլորտ, կենդանաբուժության ոլորտում, ես չեմ հասկանում, կարող դուք օդում լոճիկ եք ջրում վադալազ։ Այս դուք այսքան գիտելիք որտեղ եք ձեռք բերել, ինձ շատ հետաքրքիր է այս գիտելիքները։ Ոստիկանության նույնիսկ ներկայացուցիչ չեղեք քննարկմանը, որի մասին երբ որ մենք մի քննարկման ենք եղել, ասել ենք, որ պետք է պարտադիր ոստիկանության ներկայացուցիչ չլինի։ Ես նույնիսկ մամլո խոսնակի հետ եմ խոսացել ոստիկանության դրանից հետո, եւ իրանք էլ գտնում են, որ պարտադիր, որտեղ առաջի մարդը, ով որ բոլոր տեսակի ահազանգերին հազարավոր ահազանգեր ա լինում, եւ ի պատիվ ոստիկանության իրանք ավելի լավ են աշխատում, քան թե դուք, որովհետեւ առաջինը ոստիկանությունն է, որ անդրադառնում է, բայց դուք ոստիկանության ներկայացուցին չեք կանչում, դուք համել օպեր եք, համել թաղային եք, հոբ տեսու չեք դուք, բայց մարդկանց հետ չեք քննարկում ոնց անել, այս էկրանը մի հատ կդզեք, ոնց անել, որ ճիշտ լինի, ճիշտ կազմակերպվի աշխատանքը, բժիշկ չեք կանչում, կենդանիների հոգեբան չեք կանչում, կենդանի վարժացնող չեք կանչում, բաղում եք կանչում, ու որ փոխտակ ստերջացնի սպանի, ատկատով աշխատեք, դες չի լինի, դուք հələ մեզ նայեք, ազգային ժողովը մեր կողքն է, մի կատվի համար 2 տարի գնացել վզ Արարատ ենք հասել, մարդիկ Սյունիք են դմ գնում գալ, դուք պատկերացնում եք թե ինչքան կգան։
Դուք вообще պատկերացնում եք ինչի մասին եք դուք խոսում։ Սա ընդհանրապես նշանակում է հարկատուների միջոցների վատնում։ Ես նաև ուզում եմ անդրադառնամ, միգուցե երկար եմ ասում, բայց ես ուզում եմ սա ավարտին հասցնենք, նաև ժամանակային գործոնին։ Ուրեմն քանի որ առաջի ընդհանրությունից հետո նույնիսկ հանձնաժողովի նախագահ Ղալումյանը Աժամբյոնից իր խոսքում ընդունել է, որ օրենքը լավը չի։ Ղալումյանն էլ ոնց տեղ նստած չէ, ոչ տեսել եմ, ոչ ճանաչում, ասել է լավը չի, not good, ուտելու չի, լավը չի, դզա, որ հասկանաք դուք, վերջապես հասկանաք ձեր հասանելի լեզվով։ Ուրեմն առաջի եւ երկրորդ ընթերցումների միջև պետք է տրամադրվի բավականին ժամանակ, որպեսզի համայնքի ոլորտի մասնագետները բոլորը կարողանան մասնակցել եւ դրա մասին իրենց կարծիքները, փորձագիտական եզրակացությունները գրել։ Այսինքն, այսօր սենց արագի մեջ, այ քեզ դուք ով եք, որ դուք տենց որոշել եք մեր փողերով արագի մեջ օրինագիծ, որ տարվա վերջին, ասեք օրինագիծ ենք ընդունել, մեր փողով, գնացեք ձեր համար ում հետ որ աշխատում եք, իրար խմբակ բացեք, գրեք, ջնջեք, ինձ ուզում եք արեք, բայց չփորձեք ազգային ժողովի ամբիոնից ժողովրդին խաբել, սա քրեորեն պատժելի է դառնալու, դուք լավ լսեք իմ ասածը։ Եվ այդ երկրորդ ընթերցումը, եթե հիմիկվանից լինի, ինքը բնականաբար ելնելու է թերի։ Նու ապա տեղեկատվության մասին խոսացին եւ իմ համար շատ կարեւոր է, որ բոլոր տեսակի քննարկումները անցկացվեն նաեւ համայնքներում։ Կարող դուք գիտեք, Ժորժ ջան, դուք որ գյուղերից եկել լցվել եք Երևան ու դուք գիտեք, որ սա Երևանից հանգարց դուրս չգաք, որտեղ կարող է որ դուրս եկաք նորից չթողեն, որ դուք գաք։ Սանեպի կոնտրոլ եւ այլն ու մարդ ես էլի։ Ես ձեզի նկատի չունեմ, ընդհանուր եմ խոսում։ Հիմա լսեք ինչ եմ ասում։ Բացի Երևանից, Հայաստանում գոյություն ունեն նաև համայնքներ, որտեղից որ մեծամասնությունը ժամանել է Երևան քաղաք։ Բա դուք այդ համայնքներում չեք ուզում, այդ համայնքներում գործող կազմակերպությունների հետ քննարկեք։ Քննարկեք, բերեք աչքներս կողեք, ասեք, այ գնացինք Վայք, ասեցին SSS, այ գնացինք Գյումրի, այ գնացինք, չգիտեմ, Տավուշի մարզ, գնացինք ստեղ, այդ ամբողջը դնեք քննարկման։ Դուք այնքան եք սովորել, որ ասֆալտից չպիտի կտրվեք, մեքենաներով վզվզ։ Դուք չեք ուզում գնաք համայնքները, ձեզ հետաքրքիր չի, ձեզ կարևոր է այդ 4 թուղթը, որ դուք գրել եք, որը չի պարունակում եւ չի համապատասխանում ամբողջ աշխարհի տիեզերքի, դուք հոմ տիեզ դուրս եք, հա, բնաշխարհին։ Ուզում եք սենց զորով ընդունեք։ Զորով չեք կարող, դուք ես չգիտեմ իհարկե Նյուտոնի օրենքին ծանոթ եք թե չէ դպրոցական դասագրքերից։ Ինչքան բրդեք, այնքան հետադարձ ստանալու եք մեզնից։ Թողեք մենք էլ մեր կյանքով ապրենք, փող եք աշխատում, գնացեք նորմալ օրենքը գրեք, աշխատեք։ Այդ օրենքը իդեպ գրասենյակում, այս բոլորս կողմից հիշում եք Օսանա, քանի անգամ ենք ստեղ կարդացել։ Եվ քանի 7-ից ավելի նամակ է եկել ազգային ժողով։ Ուր է այդ նամակները։ Այս ձեզ թվացել է, որ դուք դառել եք ազգային ժողովի падգամավոր, դուք դեռ ժողովրդից կտրված ապրում եք, լսեք, հարգելիներս, ծառի ճյուղերը սնվում են ծառի արմատներից, արմատները մենք ենք, ձեզ փող տվողները։ Անենց մի արեք այդ արմատները, որ կտրվի, ծառի ճյուղերը թափվեն։ Մի արեք այնց, որ մեր բան ու գործը թողնենք, առավոտից իրիկուն, սկսենք ակցիաներով, ասուլիսներով եւ բացի դրանից մի բան եմ ուզում ասեմ, ավարտեմ։ Այդ որ դուք բոլորը տենց գնում եք դեպի Եվրոպա, եվրոպական օրենքները, արդյոք ձեր ընդունած օրենքները համապատասխանում է եվրոպական ստանդարտներին։ Այմարդ այդ օրինագիծը ես եմ կարդացել։ Ես էլ ընկալման շատ բարձր շեմ ունեմ, մասնագիտական ընկալման, որպես դասախոս։ Լավա, որ ձեզ դաս չեմ տվել ընդհանրապես։ Ես կարդում եմ նույն տարբերությունը 16 տեղ անին գրած ջուր բերելու, անին գնաց ջրի, անին ուղարկեցինք ջրի ուղարկեցինք անին, 16 տեղ ձեզ թվացել է, որ դուք
Այս կարգի անհարգալից վերաբերմունք հենց ձեր պատգամավոր ընկերների, ձեր թիմակիցների նկատմամբ, ԿՊ ձեր թիմակիցների նկատմամբ դուք չեք հարգում իրանց, որտեղ բերել եք մի թուղթ, որը բնականաբար բոլորը չեն կարդացել, հիմա ինձ կանչեք, պատիվ պահանջեք, ես ձեզ հենց աբզաց ձեր կրկնությունները բերեմ։ Լավ, բա կարելի է այս կարգի։ Պարոն վարչապետ, կյանքումս չեմ արտաբերել։ Դուք տեսել եք սրանք ինչ են անում։ Սրանք հենց հատուկ սաբոտաժ են անում, որ ԿՊ-ն չընտրվի, որտեղ սենց խայտառակ օրենքներով դուք ոչ մենակ Եվրոպայում, նույնիսկ այն Ռուսաստանում է, որ դուք ձեզ ճաղում եք, որ վատա Մուրմանսկում օրենք ընդունվեց, կենդանապաշտպանները։ Հա թող նստի, ինչ վատա, որ ինչի մարդիկ խոսան, ինքը չի կարա նստի։ Օրենք ընդունվեց, որտեղ դադարեցվեց սպանդը թափառող կենդանիների նկատմամբ։ Հետո ես շատ եմ խնդրում էլի, եկեք որևէ մեկը, մենք փոքր երկրում ենք ապրում, մենք հիշում ենք նաև շատ թափառող մարդկանց, որոնք մի ժամանակ թափառող են, բայց հիմա էլ չեն թափառում։ Եվ իրանք ատում են արդեն մնացած թափառող, թե մարդկանց, թե կենդանիներին։ Ես այսքանը կասեմ եւ կարծում եմ, որ ոլորտի մասնագետները կունենան ավելացնելու Վասիլին ազգությամբ հայ չի, ռուսերեն, բայց շատ սրտացավ մեր կենդանիների նկատմամբ, այս ոլորտի նկատմամբ եւ ես չեմ լսել, որ Վասիլիի կլինիկայում ստերջացումից հետո կենդանիներ են մահանում, հենց կոնկրետ այս մեր բակում այդ նույն անձնավորությունները կատուներ վերցեցին, տարան ստերջացեցին, կատուները մեռան։ Ես կարծում եմ, որ այս քննարկումը շատ կարևոր է, ինքը նույնքան կարևոր է, ինչքան որ լինելու է մենք այս նույն մարդկանցով նաև զորականի երեխայի մասով ենք քննարկում անցկացնելու, ելի եմ ասում, որտեղ մենք կոչված ենք իծնե անպաշտպանին պաշտպանելու համար։ Այսքանը, խնդրեմ։ Ով է խոսալու։ Да, наверное, я начну. Когда мы встречались 15 октября в парламенте, у меня, наверное, был открыт только один глаз. Когда мы встречались... Какого числа мы здесь встречались? Это было уже ноябрь, да? Буквально через пару дней мы встречались. Здесь, да? Да, мы здесь встречались. Это еще октябрь был. Октябрь был. Это еще октябрь. Потом... Второй глаз открылся. Да, не открылся второй глаз. У меня приоткрылся немножко второй глаз. А потом со временем, когда я зашел на сайт парламента, когда я увидел, что мы обсуждаем не только один закон, мы обсуждаем пакет законопроектов, у меня открылся и второй глаз, и уши разложило, и рот говорить начал, потому что на самом деле это ужас, друзья. То, что пытаются нам протолкнуть и преподнести как закон один о защите животных, на самом деле это целый пакет законопроектов. И сам закон, во-первых, это даже не скелет, это одна кость. И даже не позвоночник. Кривая, да. И даже не позвоночник. Требующий доработки, требующий совершенства и так далее. Потому что на сегодняшний момент, в том виде, в котором он есть, он открывает двери для еще большей коррупции, для еще большего узаконивания пропажи животных с улиц, их фактического убийства, перевозки их на перевалы и оставления в голодном состоянии и так далее. А если мы говорим про остальное, то, что они пытаются принять, это значит поправки в КоАП, то там 20 статей, и все они практически репрессивные, за исключением нескольких, которые действительно нужны. Кормить нужно обязательно только правильным кормом, подобранным индивидуально для конкретного животного. Нельзя дать даже таблетку от паразитов. Я уже молчу про все остальное, про что зоозащитники и зооволонтеры прекрасно знают. Просто таблетку от паразитов дать животному, 200 тысяч драм вы вынуждены будете заплатить. Конечно, все возразят сейчас, да, строгость закона компенсируется необязательностью его исполнения. Но этим законом мы открываем двери для злоупотреблений. Мы открываем двери для выборочного применения, для репрессивного применения, для применения по отношению к неугодным, к тем, кто не так посмотрел, не так перешел. И
я могу вам с уверенностью сказать, что таких законов хорошо так напринимали на моей родине. И не просто так я оказался в Армении. Не нужно принимать такие законы бездумно. При этом, что самое интересное, колоссальные штрафы в 100, 200, 400 тысяч драм вводятся в КоАП, а Уголовный кодекс остается в том же виде, в котором он был. То есть штраф 20 тысяч за убийство животного, либо 15 суток ареста. Но это смешно. То есть если вы вводите административную ответственность такую жесткую, усиливайте уголовную. И вот про все, что я сейчас говорю, про эти противоречия, еще в августе, вот если повернуть на экран, еще в августе, 21 августа, было экспертно-аналитическое заключение аппарата парламента. И там есть в конце, я возьму здесь у вас, Марин, да? Там есть в конце приписка. Гуар, прочитаете? Вот это предложение. Հաշվի առնելով վերոնշյալ առաջարկություններն ու նկատառումները, կարծում ենք, որ կենդանների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի մասին օրենքի նախագիծը լրամշակման կարիք ունի։ То есть государственные юристы, сидящие в парламенте, еще в августе сказали, что закон содержит множество противоречий и требует доработки. Где доработки, друзья? Собрали вы нас 15 октября, сделали вид, что учли наши замечания. Ни одно замечание не включено в итоговый текст, за который вы голосовали в парламенте в первом чтении. Где? И после этого некоторые нам говорят о том, что мы распространяем якобы какую-то дезинформацию, действуем непонятно в каких интересах. Единственный интерес, в котором я действую, это 2 моих кота и ветеринарная клиника. Я хочу спокойно моим котам давать таблетку от паразитов и хочу, чтобы клиенты моей ветеринарной клиники выполняли назначение врача. А вы законом это запрещаете. Вы законом прямо пишете, что любое применение ветеринарных препаратов штраф 200 тысяч драм. То есть врач в клинике выписывает назначение, чтобы люди могли дома их применять. И за это людей будут штрафовать. Вы в своем уме вообще? Вот он мой интерес. Почему я говорю о том, что нужно сесть, дорабатывать, разбираться, изменять. Не непонятно с кем, кто не разбирается в отрасли, а с людьми, которые ежедневно спасают жизни животных, с людьми, которые знают, что такое животное, с людьми, реально живущими в Армении, видящими не только ереванские улицы, не только ереванские клиники, но и Армению. Потому что Армения – это не только Ереван. Я призываю всех, кто с нами согласен, 13 октября в 14:00. Ой, простите, все, у меня уже, да. У меня уже, да, открылся. 13 декабря в 14:00 приходить на Каскад, присоединяться к нашему флешмобу в Фейсбуке и в других социальных сетях, менять фото своего профиля на вот эту красную картинку, где вы сейчас везде ее видите. Нам нужно привлечь внимание действующей власти к тому, что так законы принимать нельзя. Если вы хотите, чтобы это был действительно работающий закон, действительно защищающий животных, нужно садиться его и дорабатывать. Мы не против этого закона, мы против его в текущей редакции. Все, у меня, пожалуй, все. Իրականում մի հատ շատ կարևոր բան կա, որ ես ուզում եմ շեշտեմ, որովհետև հարցերը շատ են, մեկնաբանությունների մեջ են ինձ շատ հարցնում, բայց ինչն է վատ, որ այս օրենքի շատ սիրուն գրված գեղեցիկ տեքստ է, նախադասությունները, բա ինչու եք դուք դժգոհ ու եւ այլն։ Ուրեմն առաջի բանը, որ պետք է շեշտել այն է, որ օրենքը նրա համար է օրենք, որ այնտեղի յուրաքանչյուր բառը, նախադասությունը, յուրաքանչյուր օգտագործված եզրույթը պետք է լինի շատ հստակ։
այսինքն առանց որևէ երկիմաստ հասկացությունների։ Չպետք է լինեն ձևակերպումները այնպիսին, որ վաղը մյուս օր մարդը կարդա, կամ այն մարմինը, որը որ պետք է օրինակ ինչ որ գործառույթ իրականացնի տվյալ օրենքով, կարդա օրենքի տեքստը եւ նստի մտածի, իսկ սա ոնց կարելի է մեկնաբանել։ Այսպես թե այնպես, դե այսպես էլ կարանք մեկնաբանենք, այնպես էլ կարանք մեկնաբանենք։ Ու ինձ համար այսօր շատ զարմանալի է ու ցավալի է, որ ազգային ժողովում փաստորեն կան падգամավորներ, որոնք որ ներկայացնելով օրենսդիր մարմինը, բացարձակապես գաղափար չունեն, որ օրենք գրելուց պետք է պահպանել այդ հստակեցումները։ Եվ այդ падգամավորները զարմանք են արտահայտում, ասում են, բայց ինչու եք բողոքում։ Հա, ուրեմն դուք ինչ որ այլ մոտիվներ ունեք բողոքելու համար։ Այդ падգամավորները չեն գիտակցում եւ չեն հասկանում, որ տարբերություն կա, օրինակ, երբ որ օրենքում գրված է, որ կենդանիների թվաքանակի կարգավորման միակ միջոցը ստեղծությունն է։ Միակ ծրագիրը, որ կարող է անցկացնի, դա բռնում, պատվաստում, ստեղծություն, վերադարձ ծրագիրն է։ Միակ, այսինքն չեն հասկանում այս մարդիկ կամ չեն ուզում հասկանալ, որ տարբերություն կա այդ եզրույթների մեջ։ Մի բան է այդպես ձևակերպել եւ մի բան է գրել կենդանիների թվաքանակը կարելի է կարգավորել օրինակ, հա, ստեղծման միջոցով։ Այսինքն ինչ որ այլ կերպ էլ կարելի է, հա, կարգավորել։ Կամ այս կերպ։ Կարելի է տենց ստեղծման միջոցով։ Նույն կերպ հղում է արվում, հա, մենք արդեն ասում են ունենք օրենք, անասնաբուժության մասին օրենքը հստակ գրում է, թե քնեցումը ինչպես պետք է իրականացվի, որ դեպքերում եւ այլն, անասնաբուժության մասին օրենքը չի տալիս հստակ արգելք կենդանիների քնեցման մասով թվաքանակի կարգավորման տեսակետից։ Այդ արգելքը որևէ տեղ գրված չի։ Որքան ուզում եք կարդացեք այդ անասնաբուժության մասին օրենքը, որքան ուզում եք կարդացեք այն օրենքը, որը այսօր է ներկայացվում, այսօրվա խմբագրությամբ, դուք այդ արգելքը որևէ տեղ չեք տեսնի։ Չկա սահմանված դրա արգելքը։ Իսկ ինչ է դա նշանակում։ Նայեք, դրա փոխարեն լիազորություններ է տրվում տիմերին, համայնքներին։ Այսինքն համայնքապետարանները կարողանալու են անել այն ինչ ուզում են, այսօր են կարողանում անել այն ինչ ուզում են, ընկերներ, եկեք դա հասկանանք։ Դա ջաջուրի օրինակն է, դա Սիսիանում, հա, կենդանիներին տանում են, բիրկան խփում են, փորը բացում են կենդանու, չեն ստեղծացնում, կենդանուն հետ են վերադարձնում, կենդանին ձագ ունենում։ Ստեղծվում է հանրության մոտ կեղծ տպավորություն, որ ստեղծման ծրագիրը չի աշխատում եւ չունի արդյունավետություն։ Միանշանակ չի կարող լինել արդյունավետություն, եթե չի ապահովում հստակ կատարվող ծրագիր ստաբիլ եւ հստակ մասշտաբների մեջ, հա, որովհետեւ տարվա մեջ 100 շուն գրել տենդերով ու ասել, որ մենք ստեղծման ծրագիր արեցինք, որ թվականակ կարգավորենք, դա պարզապես ծիծաղելի է։ Եվ այդ ամեն ինչը ինչու է այսօր այսպես, որովհետև չկա վերահսկողություն, հանրային վերահսկողության մեխանիզմ։ Եվ դուք պատկերացրեք, падգամավորներն առաջարկում են, եկեք լիազորությունները տանք տիմերին, հանրային վերահսկողության մեխանիզմ չսահմանենք, գրենք օրենքում, ասենք, որ հանրային վերահսկողություն կա։ Այսօր էլ կա հանրային վերահսկողություն, ուր է։ Հոակ Երևանի քաղաքում կարողանում եք մուտք գործել, հարգելի ընկերներ։ Թույլատրված է ձեր մուտքը Երևան քաղաքում գործող հոակ, որպես վերահսկող մարմին հանրության կողմից, իսկ հասարակական կազմակերպությունները, որոնց կանոնադրության մեջ, հա, յուրաքանչյուրի կանոնադրության մեջ կա որոշակի կետեր սահմանված, հա, ինչի է ստեղծված այդ հասարակական կազմակերպությունը։ Ստեղծված է կենդանիների իրավունքների պաշտպանության համար։ Դա մի բան է, որ Հայաստանում ազգային ժողովի մակարդակով չեն կարողանում ընկալելու հասկանալ, ինչ է նշանակում կենդանու իրավունք։ Եվրոպա են գնում, բայց չեն կարողանում հասկանալ, որ եվրոպական առաջատար երկրները դեռ շատ վաղուց իրանց կոնվենցիաներով ու մնացած փաստաթղթերով ամրագրել են այդ իրավունք հասկացությունը։ Բացարձակ գաղափար չեն ուզում ունենալ։ Ես չեմ ուզում խոսել այն կուսակցություններից, որոնք առհասարակ Եվրոպամետ լինելով սարսափելի վերաբերմունք են ցուցաբերում առհասարակ շրջակա միջավայրի ու կենդանիների նկատմամբ։ Եվ հանրային կոչեր են անում, ինչը անթույլատրելի է։ Ազգային ժողովի ամբիոնից կամ падգամավորներ, որոնք որ փորձում են կենդանիներ, հա, կենդանիների եղելությունը ներկայացնել անվտանգություն, վտանգ է, սպառնալիք է, վայ,
Այսինքն դուք ուրիշ անվտանգային խնդիրներ այսօր չունեք, հարգելի պատգամավորներ։ Այսինքն դուք ձեր խոսակցական սլենգի մեջ ամեն ինչ հավասարացնում եք նրան, որ դա այսօր ամենավտանգավոր եւ հանրության համար վտանգավոր խնդիրն է։ Իսկ ինչու դուք չեք խոսում են կոռուպցիոն սխեմաներից, որոնք դուք ինքներդ եք այսօր օրենքով ուզում լիազորել։ Դուք լիազորում եք այս նախագծով կոռուպցիոն բոլոր սխեմաները։ Դուք թույլ եք տալիս, որ համայնքների մակարդակով առանց հանրային վերահսկողության պետական բյուջեն շարունակել մսխել եւ չլուծեն այս խնդիրը որևէ առումով։ Ես կառավարությանն եմ Հայաստանի Հանրապետության ուզում հարցնեմ։ Կոռուպցիան պոզով պոչով է լինում, բա էսա կոռուպցիան։ Եվ դուք ձեր ձեռքով այդ կոռուպցիայի տակ, փաստաթղթի տակ այսօր ստորագրում եք, ընթերցում եք անցկացնում, պատրաստվում եք երկրորդ ընթերցման։ Ապա տեղեկատվություն եք տարածում, հեսա կենթանասեր համայնքի հիմնական ներկայացուցիչներից Ձինգո թիմը տարիներ է աշխատում արդեն։ Մարդիկ կացարան են ստեղծել, մարդիկ ճանապարհ են անցել։ Էլ չասեմ, որ օրենքը պատասխանատու վերաբերմունքի վերաբերյալ ազգային ժողովին տվել են տարիներ առաջ, հենց կենթանապաշտպանները։ Իրենք են կազմել, հա, այսպես ասած, այդ ոնց են ասում, ողնաշարը, հա, տվել, որի վրա պետք էր հետագայում քննարկումներով օրենք կառուցել։ Ինչ եք արել դուք դրանից ոչ մի բան չեք թողել։ Երկիմաստ նախադասություններ եք ձևակերպել, կրկնվող, անունն էլ դրել եք 20 ավել երկրի փորձից ենք օգտվել մենք այսօր։ Մի քանի օր առաջ Վասիլիի հետ ուղիղ եթերում, որպեսզի հիմա ստեղ մանրամասն չխոսեմ, հա մենք անդրադարձանք թե ձեր նշած Ավստրիային, թե ձեր նշած Ֆինլանդիային, թե նույն Ռուսաստանին, հա դուք այն երկրները, որ նշում եք։ Դուք գաղափար ունեք այդ պետությունների օրենսդրություններից։ Դուք գաղափար ունեք, որ Ավստրիայում կենթանու իրավունքը հավասար է դիտվում մարդու իրավունքներին։ Մենակ Ավստրիայում չէ, եվրոպական հիմնական բոլոր առաջատար երկրներում։ Ինչու է այդպես, որովհետև մարդիկ հասկանում են, որ մարդը ոնց վերաբերի իր շրջակա միջավայրին, նույն ձև վերաբերվելու է մնացած ամեն ինչին։ Իրանց համար այդ վերաբերմունքը դրա համար է առաջնային ու կարևոր։ Եվ որևէ մեկը թող չմոնիպուլացնի եւ գրառումներ չանի այն մասին, որ այստեղ թաքնված մոտիվներ կան, որ կենթանասերները չեն ուզում այս խնդիրը լուծվի։ Կենթանապաշտպան համայնքը առաջինն է ցանկանում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այս առումով կանգնի ճիշտ ուղու վրա եւ առաջարկի ճիշտ լուծումներ։ Մենք առաջինն ենք, որ պահանջում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կենթանիների առումով լինի ամբողջականացված օրենսդրություն։ Բայց դա չի նշանակում, որ մենք կլռենք ու կընդունենք մի ձևական փաստաթուղթ, որը այսօր լիազորելու է կոռուպցիան եւ որը այսօր բերելու է կենթանիների զանգվածային ոչնչացման։ Ու որ այլ կենթանասեր ճակերտների մեջ կենթանապաշտպան կցանկանա հայտարարել այն մասին, որ դրա մասին օրենքում գրված չի։ Օրենքը կարդացեք, հասկացեք ինչ է նշանակում օրենք, ընկալեք այդ եզրույթները, հարգելի ընկերներ։ Ընկալեք, որ յուրաքանչյուր բան պիտի լինի վստահ ու հստակ ձևակերպված։ Նույնը այսօր, առանց այս օրինագծի, կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունքը, քրեականացնող օրենքը, հա։ Մինչև այսօր ինքը թույլ է ձևակերպված, այդպես է, եւ այդ պատիժները, եւ մնացածը, եթե համեմատենք մեզ, ասենք, միջազգային պետությունների հետ, ընդեղի օրենսդրությունները իհարկե, ընդեղի սահմանված պատիժները ու մնացածը, ել չասեմ, որ կենթանիները այնտեղ համարվում են տուժող, այսինքն կենթանուին իրավունք ունի ունենա ներկայացուցիչ դատարանում եւ այդ ներկայացուցիչը կարա ճանաչվի տուժող, ինչը շատ կարեւոր է ու եւ այլն։ Կարողացանք հասնել կներես Մարիջան կատվի գործով։ Եվ դա շատ մեծ նշանակություն ունի, որովհետեւ կենթանին ինքը չի կարող խոսել, իր շահերը չի կարող ներկայացնել ու եւ այլն։ Բայց այդ օրենքն էլ բավական իմաստների առումով այսօրվա դրությամբ, հա, այսօրվա դեռ ամրագրված օրենքի մասին է խոսքը, շատ երկիմաստ է ձևակերպված։ Դրա համար շատ անգամներ կան քննիչներ, որոնք ասում են, կրակելը բան չի, 307-րդ հոդվածով սահմանված չի։ Ով է ասել, որ դա դաժան վերաբերմունք է, նայեք, կարդացեք հոդվածը, որտեղ է դա գրված։ Իսկ ինչու են քննիչները այդ հարցը տալիս։ Գալիս ենք նրան, որ յուրաքանչյուր գրված բառ, նույնիսկ ստորակետ եւ ստորակետի տեղաշարժ օրենքում մեծ իմաստային փոփոխությունների է բերում։ Եվ երևի այսքանը ասեմ եւ դիմելով ազգային ժողովի պատգամավորներին, որոնք այսօր
լիազորված են, հա, մանդատ ունեն եւ կարծես խոսում են ժողովրդի անունից այդ ամեն ինչը ճակերտների մեջ, մենք ձեզ չենք տվել այդ մանդատը եւ մենք ձեզ չենք տվել այդ իրավասությունը մեր բոլորի անունից խոսելու։ Դուք այդ իրավունքը այսօր չունեք։ Մենք վճարում ենք հարկեր, դուք ստանում եք աշխատավարձ եւ այո, դուք եք մեզ ծառայում, ոչ թե հակառակը մենք ձեզ։ Եվ մենք մինչև վերջ պահանջելու ենք, որպեսզի տվյալ օրինագիծը վերադառնա քննարկումների սեղան եւ անցկացվի իրական քննարկում կենթանապաշտպան համայնքի բոլոր այն կառույցների ներկայացուցիչների հետ, որոնք ներգրավված են տվյալ օրինագծում։ Դա կլինի ներքին գործերի նախարարությունը, դա կլինի էկոնոմիկայի նախարարությունը, դա կլինի ՍԱՏՄ-ն ու եւ այլն։ Բոլոր այն կառույցների հետ, որոնք որ ներգրավված են, մասնագետների, անասնաբուժական կլինիկաների ներկայացուցիչների, իրավաբանների, ինչու ոչ կինոլոգների, կենթանիների հոգեբանների ու եւ այլն։ Բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր դեր ունեն եւ գաղափար ունեն ու պատկերացում ունեն, թե այս հիմնահարցերը ոնց պետքա դրվեն օրենքի մեջ, որպեսզի իրանք լինեն իրագործելի։ Այնինչ գրել եք դուք անտրամաբանական է, իրագործելի չի եւ վտանգավոր է թե կենթանիների իրավունքների, թե մարդու քաղաքացիների իրավունքների համար։ Ես 2007 թվականից զբաղվում եմ կենթանիների պաշտպանությամբ եւ մինչեւ օրս արդեն կլրանա շուտով 20 տարի հարյուրավոր ինտերվյուներ եմ տվել եւ ամենաառաջին ինտերվյուից սկսած ասել եմ, որ ոլորտը հնարավոր է սկսել կարգավորել միայն երբ որ լինի օրենք։ Եվ երբ որ հիմա падգամավորները մեր աղմուկը վերագրում են նրան, որ մենք օրենքը չենք ուզում, որովհետեւ դա ինչ-որ մի կերպ մեզ խանգարում է, ուզում եմ ասել, որ այդպես չէ, օրենքը առաջինը մենք ենք ուզում եւ մեզ այն առաջին անհրաժեշտ, միայն թե այնպիսի օրենք, որը ոչ թե ոլորտին կխանգարի, այլ կօգնի հարցի լուծմանը, կօգնի բոլոր ասպեկտներով, հա, օրինակ վերցնենք նույն ՀՕԱԿ-ը, որը հիմա հանրային բացարձակ վերահսկելի չէ եւ օրենքով պետք է բացվեն նաեւ այլ մարզային ՀՕԱԿ-ներ եւ դրանք նույնպես չլինեն վերահսկելի։ Ինչ է հիմա կատարվում ՀՕԱԿ-ում, շատ տարբեր խոսակցություններ կան, որոնց հետևից մենք չենք կարող գնալ, որովհետև այնտեղ բացարձակ մութ է, եւ այդպես չպետք է լինի, քանի որ հանրային վերահսկողությունը նման կառույցներին պարտադիր է, որպեսզի կանխվեն ինչպես կենթանիների կյանքերի անիմաստ վատնումներ, այնպես էլ շատ ու շատ կոռուպցիոն ռիսկեր։ Այս օրենքը առաջինը մենք ենք ուզում, բայց մենք չենք ուզում այս օրենքը նրա համար, որ այն ավելի շատ խնդիրներ ստեղծի։ Այսօր այնտեղ բազմաթիվ տույժեր են ավելանում, կենթանի կերակրողներին, կենթանիներին ճիճվաթափանողների, կացարանների բոլորի վրա ավելանում են մի շարք տույժեր եւ այդ ընթացքում չի փոխվում քրեական մասով, այսինքն կենթանի տանջողների մասով առանձնապես մեծ փոփոխություններ չեն եղել։ Ինչ է ստացվում, որ այս օրենքով կենթանիների դաժանություն պատժելը էլի լինելու է նույնքան դժվար եւ նույնքան պարզ, նույնքան քիչ գումար, նույնքան քիչ դատապարտում, իսկ մնացածի վրա ավելանում է մի շարք տույժեր, տուգանքներ եւ դժվարացնում է ոլորտի գործը։ Քանի որ օրենքը գրելուց մենք չենք մասնակցել, եթե չհաշվենք այն գալչկայի համար արված հանդիպումները, որոնցից հետո անգամ մի տառ, անգամ մի ստորակետ օրենքի նախագծի մեջ փաստացի չի փոխվել։ Հետևաբար մենք պահանջում ենք, որպեսզի այս օրենքը, որը շատ սպეციფիկ է եւ ոլորտում կան բազմաթիվ տարբեր տեսակի մասնագետներ ընդգրկելու կարիք, վերանայվի եւ անպայման աշխատանք տանեն համապատասխան մասնագետների հետ, որպեսզի օրենքը ոչ թե խանգարի ոլորտի գործունեությանը, այլ օգնի եւ հարց լուծի։ Հիմնականում ամեն ինչը ասվեց, ամենակարևոր բաները Վասիլին էլ ասեց, Օքսանան էլ ասեց, այդ տույժերի հետ կապված, այսինքն ես ուզում եմ մի բան հասկանամ, գուցե դուք գիտեք դրա մասին, այսինքն երկու падգամավորները վախացնում են այն կենթանասերներին, այն մարդկանց, ովքեր փողոցում կենթանի են կերակրում, ամենապրիմիտիվը, ինչա նշանակում պիտի տուգանվես, ինչի պիտի տուգանվես, ինչ անում փողոցում այդ մարդը, որ պիտի տուգանվի։ Պիտի տուգանվի, օքեյ, գոնե տակը գրեն, որ եթե դուք դնում եք ուտելիքը լցնում եք գետնին, հանրային վայրը կեղտոտում եք, աղտոտում եք, փչացնում եք, պարզը հասկացանք դա։ Կետեր ներառեք, ինչ պայմաններում եք այլի կերակրել, բայց այսինքն կոչ են անում, որպեսզի փողոցի կենթանիները մնան սոված, ինչի։ Երևի որ ասում փողը տակ, կենթանին կգնա իր ուտելիքը։ Երևի։ Կամ զանգեք իրանց։
Ահա։ Երկուսն է թող իրանց հեռախոսի համարը դնեն, որտեղ կենթանի տենան փողոցում ուզենան կերակրել, զանգեք ասեք Թող գան կերակրեն։ Տիկին Արուսյակ Մանավազյանը ես կենթանիների կերակրել։ Հա, ճիշտ կերը առեք, ասենք իմ շունը մոժի ասի։ Հա, ես գտնում եմ փողոցի շանն կառնեն կտան որ։ Էտո որ հիմա կենացները խմումա կառնի կտա։ Հա, հում խոզի միս։ Ահա։ Իրաց ռացիոնն է կենթանիներին կերակրելու։ Երկրորդ մասը, որ պետք է տուգանվեն 200,000 դրամի չափով այն մարդիկ, ովքեր ինքնաբուժությամբ։ Եկեք սահմանենք ինչա ինքնաբուժությունը։ Այսինքն, եթե ես մեքենայով անցնեմ, տեսնեմ, որ արյունահոսող կենթանի է գետնին, հա, ընկած, եւ այդ պահին փորձեմ վերքը վիրակապել կամ ինչ-որ բան քսել, կամ ինչ-որ բան խմացնել այդ պահին, որպեսզի կենթանին ցավային շոկից չմահանա, ես պիտի 200,000 դրամ տուգանվեմ, իսկ այն մարդով, որ մի քանի քայլ են կողմ կանգնած է լինելու, որը կրակել է օրինակ այդ կենթանուն կամ մեքենայի տակա լավացել, չէ, ինչի, ինքը կարա դատարանի ներկայությամբ ասի, ես փրկում եի այդ շանը։ Ոնց որ հիմա տեղի անունենում Աբովյանում։ Ես ուզում եմ հասկանալ, այսինքն կոչեր են անում, որպեսզի ժիվադյորները ավելի ակտիվանան, իսկ այն մարդիկ, ովքեր մի քիչ ավելի վախկոտ են, ավելի համեստ են, ավելի թույլ են, քան մենք, սկսեն չկերակրել կենթանիներին, չխնամել, այս ինչ կոչեր է, ինչ են իրանք ուզում դրանով ասեն։ Եվ Օվսաննայի ասածը շարունակեմ, իմ եւ Օվսաննայի այսքան տարիների ընթացքում տրված ցանկացած հարցազրույց ցանկացած, որը ուզենաք բացեք, մեր ամենաառաջի խոսքը այն էր, որ մենք խնդրում ենք, պահանջում ենք եւ սպասում ենք կենթանիների հանդեպ, կենթանիների պաշտպանության այդ օրենքը։ Երբևիցե չեք գտնի որևիցե մի հարցազրույց, որ դրա մասին մենք չխոսենք։ Ու հիմա որոշ կենթանասերներ եւ падգամավորներ այո ներկայացնում են, որ մենք դեմ ենք օրենքին, ոչ հարգելիներս, եթե մենք դեմ լինեինք, մենք միակ հանդիպմանը չէինք գա։ Որտեղ այդ կենթանասերները իդեպ չեն էլ այո, այդ ովքեր որ կենաց են խմում ազգային ժողովը առավոտ ու 1000 վարջան եւ նույն բառերով որով որ գրառում են անում ազգային ժողովի երկու падգամավորը, քանի որ այդ գրողը ինքը բացառիկ չի տիրապետում, բացի ChatGPT-ից ոչ մի բանի, նույն բառերով գրում է Արուսյակ Մանավազյան եւ Մերի Գալստյան։ Մենք ուղղակի շատ կոռեկտ ենք, ոչ թե զգուշավոր ենք կամ վախենում ենք, չէ, դուք մեզ լավ չեք ճանաչում։ Ուղղակի չենք ուզում ձեր անձնական կապերի մասին բարձրաձայնել, թե ինչ հանդիպումներ ա եղել եւ այդ մարդը ում հետ որ դուք հանդիպում եք, որևէ մեկը չի թողնի ստեմ, երկար տարիներ գոռում էր, որ ինքը Ալեն Սիմոնյանի մտերիմն է։ Ես չեմ ուզում հավատամ Ալեն Սիմոնյան, որտեվ ես չի որ ես ձեզ սիրում եմ, բայց նույնիսկ դրա հետ միասին ես չեմ պատկերացնում, որ դուք քաղաքի տղա լինելով սոտկի։ Կարող է դրան ընկեր լինեք, էլի։ Եվ հիմա այս շատ ցավալի է, որ ամեն ինչ որոշվում է կոռուպցիոն ռիսկերով, մարդկային փոխհարաբերություններով, օրենքը պետք է լինի բոլոր տեսակի մարդկային փոխհարաբերություններից վեր։ Եվ ելի եմ ասում, մի հասցրեք նրան, որ նկարներով տեղադրենք, իմ համար օրինակ անընդունելի է, թե եկեղեցու դեմ պայքարվան, ես չեմ սիրում անձնական նկարներ տեղադրել, չեմ սիրում ընդհանրապես մարդկանց հարաբերությունների մեջ մտնել, բայց դա դառնում է մեր վերջի շանս ուղղակի, որ քանի որ ոմանց բերանը իրանց հետույքից մեծ է, այդ բերանը փակելու համար 1000 ներողություն կարողացա իրավապաշտպանին հարիր չի, բայց իրավապաշտպանին նաև հարիր չի լուր նայել, թե ոնց են ուզում սպանդի ենթարկել մի ամբողջ ֆլորա եւ ֆաունա։ Ուրեմն հիմիկվանից զգուշացնում եմ, այդ բոլոր կենացները, այդ բոլոր տարատեսակ ձայնագրությունները մարդկանց, որ տեղադրվում է, ուրեմն տիկին օրիորդ չգիտեմ Մանավազյան եւ Գալստյան շատ վատ
փոխկապակցված անձ եք ընտրել, որը ոչ թե ձեզ կարողանում է օգնել, այլ այս համայնքում չընդունված կերպար է եւ ինքը ել ավելի խանգարելու է։ Ես եթե լինեմ ձեր տեղը, հիմա տեսեք, ստեղ մարդիկ բացի ինձանից մասնագետներ են, շատ գրագետ ներկայացրեցին։ Եվ հիմա հարություն էլ տեսնելու է եւ ձեր խոսալը, եւ այս մարդկանց ոլորտը ներկայացնելը, դուք հանրությանը հանգարց չփորձեք էշի տեղ դնել։ Ուրեմն պարոն Ալեն Սիմոնյան, հանձնարարեք, որպեսզի հանդիպեն այս այս չէ, ընդհանրապես, թե Գյումրիում կլինի, թե եսին որտեղ կլինի, այն մարդկանց հետ, ովքեր ոչ թե կենդանիների միջոցով, դուք գիտեք, լսեք իմ ասածը ուշադիր եմ, ասում «Посмотри сюда», փող են լվանում։ Ինձ մի հասցրեք, թողեք ես զբաղվեմ զորականով, Արցախի ներդրումային հիմնադրամով, մի ամբողջ հիմնադրամ եմ բացահայտել, դուք պատկերացնում եք, պապա մամայի ուղարկած փողը, այն արևածաղիկի պես այդ մարզինը կչրթեմ։ Մի արեք էլի, հերու խաղացեք, հիմիկվանից եմ զգուշացնում, հերու խաղացեք։ Այս մարդկանց բոլորի ներվերի վրա մի ազդեք։ Այն որ մենք այս պայն անուն չենք տալիս, Բալիկ ջան, դու լավ լսում ես ու դու գիտես, դու ինձ ես լավ ճանաչում, հերու խաղա համայնքից, հերու, քո ստերջացրած շները մահացան, հաղորդում տալու եք, թե չէ, ես մենակ սրա կողմնակիցն եմ, որտև ինչքան մենք լռում ենք, դուք ազգային ժողովից դրան հրահանգը տալիս եք, առավոտից կենացներ ա գրում, այն էլ չաթին տալիս ա, չաթը ես դե լավ գիտեմ, 4 բառ իրար հետևից գրել չգիտի, չաթին տալիս ա, չաթը մի բան գրում ա, ինքը դնում ա, ասում ա, տեսակ արեցի, մյուս ստերջացումն է, չէ ես կանեմ, չէ էլի, չհասնենք իրա ստերջացմանը, կանել ես էլի գոհար ջանը, Վերջում նորից հիշեցնեմ, որ դեկտեմբերի 13-ին ժամը 14:00 բոլորին կենթանի սիրող, կենթանների հանդեպ ոչ մի էմոցիա չունեցող մարդկանց նաև հրավիրում ենք միանալ մեզ կասկադ, որպեսզի պահանջենք նորից վերանայել այս օրենքը, որը չգիտեմ, ճակերտավոր օրենքը, որովհետև աշխատելու շատ բաներ կան, փոփոխելու շատ բաներ կան, մենք օրենքին դեմ չենք, այո, օրենք պետք է լինի, պարտադիր պետք է լինի, բայց պետք է լինի այնպիսի օրենք, որ պաշտպանված լինեն եւ կենդանիները եւ մարդիկ։ Դա ամենակարևորն է։ Եվ այս մարդիկ պատրաստ են անվճար, իրանց ձեր տված տենդերներ, մենդերները պետք չի ստերջացման, որ իրանք այս մարդիկ պատրաստ են անվճար իրանց գիտելիքները, փորձը ներդնեն, որպեսզի լինի կենդանու եւ մարդու լավագույն շահին միտված օրենք։ Անի Մարինա ջան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որտեղ դուք միշտ մեր կողքին եք ու կենթանիների ձայնը մեր միջոցով ձեր օգնությամբ միշտ հասցնում ենք հանրությանը, մեր բոլորիս կողմից շատ շնորհակալություն։ Քննարկման ազգային ժողովում, որը տեղի ա ունեցել, մեկ անգամ ներկա եմ եղել նաև ես, եւ իմ մոտ տպավորություն ա ստեղծվել, որ չգիտես ինչ է, նախընտրական շեմին բոլորը շների հաշվին ուզում են ինչ որ PR անեն, ու PR-ներից մեկը Էջմիածնի օրինակը մեզ օրինակ ծառայեց, նախընտրական մի հատ տղա կար, որը ամբողջ իր բանու գործը այո Եվրոպան մեջ թողած չգիտես ինչի սերտաճում էր այս խեղճ կենթանիներին, որ ընտրվեր, հիմա իմ մոտ տպավորություն է, որ ազգային ժողովի այդ երկու դիցուհիները
տենց շատ ինտենսիվ որոշել են անկախ նրանից ինչ կգրվի այդ սպիտակ թղթի վրա սերտաճնել թե չսերտաճնել անցկացնել այդ օրենքը ճիշտ ասած մասնագետները որոնք այս ոլորտում ինձնից շատ ավելի վաղուց են ստեղ ներկա են ու իրանք արդեն իրանք ասելիքը ասեցին շատ գրագետ եւ ճիշտ ես մենակ մի բան ավելացնեմ որ շատ կուզենայի որ այս օրենքում մի հատ կետ լիներ ես հիմա պայքարում եմ այդ կետի համար ու չգիտեմ ում հետ պայքարեմ այդ Հայաստանի Հանրապետությունում տարածված ճանապարհներին աճ ու ձախ մեքենայի տակ ընկած այդ շների ու կատուների վերաբերյալ որովհետև ամենտեղ գիտենք Հայաստանում վարչապետի բարձր հովանու ներքո տեսախցիկների պակասելու փոխարեն 18 թվականի խոստումների տեսախցիկները ավելացել են Եթե այն ժամանակ մի քիչ էին, հիմա ամեն քայլին են ու շատ հեշտ է մի վարքյանում որոշել թե կոնկրետ այդ շանը ով գցեց մեքենայի տակ, ես չեմ ասում քրեական պատասխանատվության ենթարկել, բայց գոնե վարչական տուգանք պետքա լինի Մինչև դրան հասնենք, ես չգիտեմ, բայց գոնե նախնական վարչական տուգանք, կանգնել, ահազանգել, կենթանու դին հեռացնել, որովհետև ես ոնց այո, այդ աստիճանի անտարբերություն ես չեմ պատկերացնում Եվ կասեմ, որ նորից ոնց իմ գոլեգաները ասեցին, իմ համար շատ տարօրինակ է, թե ում հետ է քննարկվել, չնայած մենք բոլորս արդեն գիտենք ում հետ եւ ինչ նպատակներով, ես էդ էլ շեշտեմ, մենք բոլորս գիտենք, դեռ լռում ենք, քանի որ Մարինան հարցում է ուղարկել եւ պահանջել է անունները, այդ հարցման պատասխանից հետո մենք կհրապարակենք անունները եւ ես մենակ այդ մարդուն մի բան կասեմ, որ Չի կարելի կենթանիների հաշվին մտածել մենակ սեփական շահերի մասին։ Չի կարելի, դա մի օր բացահայտվելու է եւ նորից շատ շնորհակալություն։ Ես եմ բոլորին շնորհակալ, բանուն եք Անիջանով, ունի բան ավելացնել։ Նաև ավելացնեմ, որ մեր էջերում կարող եք մասնակցել ֆլեշ մոբին, այսինքն փոխել ձեր գլխավոր նկարը, ունենք ստորագրահավաքի հղում, ունենք նաև e-request-ով ազգային ժողովին նամակ գրելու օրինակ, կարող եք մասնակցել այս կետերով նաև, մեր բոլորի էջերում դա կարող եք գտնել։ Այսքանը։ Ունեք Անիջան բան։ Ես ուզում եմ բոլորին նախ շատ հպարտեմ, որտեվ ես այսպես նստած լսում եմ բոլորի խոսացածը, բոլորի գրագետ բանական կազմված նախադասությունները եւ ասածները, որ ասենց մի հատ ասենց անվճար լեկցիա էր այդ երկու աղջկա համար, որ այսքանը ձայնագրելով իրանք կարային այդ օրենքը գրեին։ Հետո վերցաներ մեկը, իրանց օգնականներ, այդ օրենքը կարար գրվեր։ Եվ իրական ես շատ հպարտ եմ ու ուրախ եմ, որ կան մարդիկ այս ոլորտում, որոնք իրականում եւ գրագետ են, եւ ապրում են այդ համայնքի հոգսերով։ Դուք ինքներդ տեսաք այս մակարդակը եւ VS ազգային ժողովում հնչեցվածի մակարդակը։ Այն որ տակը չգրեմ եկեք քվեարկեք, որտեվ քվեարկության արդյունքները Սենց տենենց ակնհայտ են, բոլորիցը շնորհակալություն եմ հայտնում նաև այն մարդկանց, ով մեզ այսօր լսել է, եւ հա ես իմ գլխավոր նկարը չեմ փոխել, որտեղ մենակ կենթանիները չի զորականնա, չեմ կարող կիսեմ մի քանի մասի, բայց բոլորին կոչ եմ անում ամսի 13-ին մասնակցելու, իսկ դրանից հետո հաջորդ շաբաթ բոլորին կոչ եմ անում մասնակցելու զորականի դեպքով մեր մեծ ակցիային Տիկին Սրբուի Գալյան որ գանք իրար հետ քննարկենք, թե ինչ է նշանակում ժողովրդավարական երկրում, որպես առաջընթաց դիտարկել, որ նույնիսկ ինչ-որ մի ռուբոյի տղա կարող է դատվի, որ դա մեր համար ուրախանալ է եւ առաջընթաց։ Ժողովուրդ անտարբեր մի եղեք, խնդրում եմ, ոչ կենթանիների նկատմամբ, ոչ ձեր երեխաների նկատմամբ, ոչ շրջապատի, ոչ անլեզու ծառների նկատմամբ, որովհետեւ բնության պատասխանը երբեք չի ուշանում։ Հետո մի զարմացեք, թե ոնց եղավ քաղցկեղ եղավ, ոնց եղավ երկրաշարժ եղավ, ոնց եղավ ձեր երեխայի վրա էլ հարձակվեցին եւ այլն եւ խնդրում եմ էլի, սա մենակ դիվանի վրա նստել կոմենտ գրելով չի։ Հավատացեք, մենք բոլորս ունենք գործ անելու։ Բոլորս էլ շաբաթա, կիրակիա մեր ընտանիքի գործերով կարող զբաղվենք։ Եթե որևէ մեկը պատկերացնող մեզ բոլորից մեկը կա հովանավոր Օրինակ ես շատ կուրախանայի,
որ մեկը լիներ, մի հատ վեշել կառնեին, վեշորը կկանխեիք այնտեղ։ Հիմա լսեք, սա կատակ եմ անում, բայց լուրջ եմ ասում, անտարբեր մի եղեք։ Այս անտարբերությունը կամած գեներացնում է նաև այն անտարբերությունը, որը բերում է մեր հայրենիքի կորստին։ Խնդրում եմ, գոնե միացեք ամսի 13-ի մեր ակցիային։ Լավ մնացեք, բոլորին շնորհակալություն։ Այն որ ասում է «Скушайте и почувствуй разницу»։ Տեսակ որակը ոնց է ալնում Տիկին Գալստյան եւ Մանավազյան։